Աբրանքների թանկացման ֆոնի վրա մենք անընդհատ փնտրում ենք էժան տարբերակներ։ Վերջերս ընկերներիցս լսել էի, որ ինչ-որ կամ պարսկական կամ ռուսական խանութ կա։ Հետո արդեն ավելի մանրամասն իմացա։ Պարզվեց, որ դրանք ռուսական դոբրոցեն խանութների ցանց են, եւ Հայաստանում դրանցից արդեն կան 6 հատ։ Ողջույն, սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, եւ դուք դիտում եք իմ YouTube-յան ալիքը։ Անցած անգամ այցելել էի Երևան Սիթի, գներն էի նախատոնական ցույց տվել, իհարկե տարբեր գներ կային, եւ թանկ, եւ էժան ապրանքներ, բայց գնորդները այդքան շատ չէին, եթե մենք համեմատենք նախորդ տարիներին։ Պարզից պարզ է, մեր երկրի գլխի եկածից հետո մարդիկ ընկճվածություն ունեն եւ գնողունակությունը զգալի ընկել է։ Այդ ամենի հետ կապված խոստացել էի նաեւ հենց նույն խանութից, որ կպատմեմ, թե ինչ էժան ապրանքներ են վաճառվում, օրինակ Աբովյան քաղաքում։ Հետո երբ որ արդեն սկսեցինք փնտրել, թե Աբովյան քաղաքում այդ ինչ խանութ է, պարզվեց Երևանում էլ կա, Չարբախում։ Հետո պարզվեց, որ Գյումրիում էլ կա։ Եվ ես ֆոտոներով հիմա ցույց տամ, դուք կտեսնեք, որ դա ավելի շատ նման է մեծածախ խանութին։ Եթե դուք Ամերիկայում եք ապրում, ապա ինչ որ մի նմանություն ունի Costco-ին, կամ օրինակ ինչպես Ռուսաստանում, Եվրոպայում Օշոններ, չգիտեմ հիմա, այսինքն Ռուսաստանում Աշան կամ Օշոնները մնացել են թե ոչ, բայց այդպիսի տպավորություն է թողնում, եւ երբ որ դուք գնում եք, տեսնում եք օրինակ լվացքի փոշին կամ հիգենայի ինչ որ ապրանքներ, կրկնակի կես գնի էժան են, քան դուք ուրիշ խանութներում կտեսնեք։ Բայց այստեղ ես իմ լրագրողական աչքով սկսեցի ավելի մանրամասն կարդալ, թե ինչ ապրանքներ են այնտեղ վաճառվում։ Նախ պարզվեց, որ ոչ մի պարսկական ապրանք չկա։ Իհարկե մի քանի պարսկերեն կամ պարսկերենի նման տարեր կային, դե ես չգիտեմ պարսկերեն, ենթադրեցի, բայց դրանք պարսկական ապրանքներ չէին։ Հիմնականում դրանք ռուսական ապրանքներ են։ Ամեն դեպքում ասում են, թե դրանք ռուսական ապրանքներ են։ Բայց օրինակ տեսեք նկարի մեջ, այստեղ հատուկ օրինակ կայքում, հենց իրանց Դոբրոցեն խանութների այդ Facebook-յան էջում 8-6 ուրեմ շտրիխ կոդը այնպես են ներկայացրել, որ չեք տարբերում, պետքա կամ չգիտեմ ինչ աչքեր ունենակ, որ տեսնեք, կամ ամեն դեպքում խանութում գոնե կարդակ, բայց ով է գնում խանութ, երբ որ ասում են ռուսական ապրանք է, նայում է դա թուրքական է, թե թուրքական չի, բայց այդ խանութների ապրանքների մեծ մասը հատկապես քիմիական նյութերի հետ կապված, հիգիենայի հետ կապված թուրքական ծագում ունեն, եւ այդպես է գրված է։ Ես ճիշտ ասած նաեւ կայքում նայեցի, պարզվում է, որ Դոբրոցեն խանութները բացվել են 2016 թվականին, եւ բացի Հայաստանից նաեւ ուրիշ երկրներում էլ կան, օրինակ Ղազախստանում էլ կան, Բելարուսում, մի խոսքով 4 երկրներում 300-ից ավել արդեն իրենք այդ մեծածախ խանութներ ունեն, եւ ներկայացնում են այդ ամենը թեյփրև, թե տեղական արտադրանք է։ Մենք էլ մտածում ենք, որ օրինակ ես, երբ որ սկսեցի պրպտել, ինձ թվաց, թե դա ԵԱՏՄ-ի երկրների ապրանքներ են, ինչ վատ բան կան, որ օրինակ ես օրինակ գերադասեի, եթե տեքստիլ է, այսինքն գործվածք է, թող լինի ուզբեկական, չգիտեմ ռուսական, բայց ոչ թուրքական, ես ունեմ պրինցիպներ, գտնում եմ, որ պարտադրել պետք չի, որովհետև շատերը հիմա կասեն, հա ինչ թուրքական ապրանքը, հատկապես զգեստները շատ լավն են, որակյալ են, համել ինչ գիտեք Թուրքիայում, Թուրքիայի աշխատում, թե նույն հայն է աշխատում։ Չէ, սա սկզբունք է, ես իմ կյանքի
ընթացքում այդ սկզբունքները երբեք չեմ ուրեմն խախտում։ Մի խոսքով, երբ որ ուսումնասիրեցի, տանակնկալի եկա, ասեցի, ձեզ էլ զգուշացնեմ, որ իմանաք, որ այդ ապրանքները ամենևին էլ ռուսական չեն։ Ուղղակի այստեղ իմ մոտ նաև ուրիշ հարցեր են ցակում։ Ինչու է ռուսական այդ ընկերությունը ներկայացնում այդ ապրանքները հիմնականում իբրև թե հայրենական, այսինքն ռուսական արտադրանք, բայց կոդերում նշում է, որ արտադրող երկիրը Թուրքիան է։ Հիմա պարսկական ապրանք ընդհանրապես այդտեղ չկար։ Եթե մենք նայում ենք Հայաստանում այդ դոբրոցեն խանութները, ապա կային հայկական նաև ապրանքներ, տեղական արտադրանքի, չգիտեմ, գուցե դոբրոցեն խանութները, որոնք Ղազախստանում են, ղազախական ապրանքներ էլ կային, բայց մեր երկրում կար հիմնական այդ հավաքածուն, որը դոբրոցեն խանութների ցանցի այդ կայքում նշված էր, բոլորն են նշված էին։ Մյուս առումով պետք է շատ ուշադիր նայել, որովհետև այդ ապրանքների մի հատվածը ուղղակի ոնց որ ասած ժամկետը կամ անցել է, կամ անցնում է, և ասենք յոգուրտը 200 դրամ, նու վերացական, հա, վերցնենք, պետք է պարտադիր նայես ժամկետը գուցե արդեն անցել է կամ 1 օր է մնացել, և դա դեռ վերջը չէ։ Որակի հետ կապված խնդիրներ են, օրինակ շատ են նույն կաթնամթերքները, որոնք ոչ թե կաթից են սարքված, այլ գրված է կաթնամթերքային պրոդուկտ։ Եթե բարեխիղճ արտադրող է, գրվում է, որ էլմուլգատորներ են մեջը, էլ ինչ որ արմավի հյուղ, ինչ ասես, կա բացի բնական մթերքներից, կաթից։ Ես նկատեցի, որ այդ յոգուրտները նույն, որ ասում եմ, շատ են առնում թոշակառուները։ Ես հասկանում եմ, նրանք կատամների հետ խնդիր ունեն, իրենց պետք են այնպիսի բաներ, որ ստամոքսին դյուրամարս լինի, բայց գնել այդպիսի ապրանք, այո, իրենց թոշակին համահունչ, իրենք կարող են միայն դա առնել։ Եվ մի ուրիշ դիտարկում էլ, որ ընկերներիցս իմացա, պարզվում է, այստեղից գալիս են մեծածախ ապրանքները առնում են, և հետո ուրիշ, ուրեմն, ցելոֆաններով, հա, ուրիշ տուփերով, ուրիշ երկրների արտադրանք են ներկայացնում։ Այ այսպիսի փաստորեն բաներ են տեղի ունենում մեր երկրում։ Մենք գնացինք, կոտորվեցինք, մեր երկրի զգալի մասը կորցրեցինք, որ քողարկված իբրև թե ռուսական ապրանքներ առնենք, իրականում թուրքական ապրանքների ուրեմն իրացումը ապահովենք, և դրա նից բացի ուրիշ խանութներ գնան, օրինակ սուրճ, չգիտեմ, կոնֆետներ կամ չգիտեմ այլ, օրինակ ուտելի, հա, մթերքներ, ուտելիքներ, որոնք ոչ թե իսպանական են կամ ֆրանսիական են, նույն պանիրների տեսականին, այլ ռուսական են, և դրանք նույնիսկ պանիր էլ չեն։ Այսքանը, սիրելի բարեկամներ, հուսամ նոր տարվա ապրանքները տեսականին, որ մենք կարողանանք գնել այդ մի 7 օրը, որ տանը պետք է նստենք, հանգստանանք, դե հանգստանալն էլ է վերացական, ես կարծում եմ գոնե որակյալ ապրանք առնենք, լավ կլիներ, որ դրանք տեղական լինեն իհարկե, բայց դե եթե մենք գնող ունակության անկում ունենք ու զգալի անկում, այսենց իրավիճակների մեջ ենք ընկնում։ Ինձ օրինակ շատ դուր չի գալի, որ ապրանքների տեսականին շատ է, հա, ինչ տեսական, նավ է, լավ էր մեկ արտադրող լինի, մոնոպոլիստ լինի, 1-2, բայց որակյալ ապրանք, որ ես իրանից պահանջեմ, որ ես օրինակ իմ երեխայի համար կաթ եմ առնում, այդ կաթը կաթ է, ոչ թե քիմիական, չգիտեմ, ինչ նյութ է։ Լավ, սիրելի բարեկամներ, առայժմ այսքանը։ Ստեսություն, ես շատ ուրախ կլինեմ, եթե գրեք դուք որ երկրում, ինչ ապրանքներ եք առնում, ինչ ծագմամբ ու հետևում եք պիտակներին, կարդում եք, ինչ եք առնում։